Հիմա ով հասում է, ասում է կամունիլի են, գլխին կտցնում են։ Բայց կտցնում են հետ ոչինչ։ Հիմա իրեն ասում են, ինչ խոստացել ես տղա ջան։ Ժամանակն էլ անցել է, դու Ալև զորքով եկել ա մեր երկրի եւ Արցախի սահմաններին, Հայաստանի եւ Արցախի։ Ինչու՞։ Սպրոս արնում։ Այսպա խոստացել ես պտաս։ Չես տալիս ուժով եկել եմ խլեմ, ոնց որում խլելուց շատ բան եմ խլում։ Հա, ասում են, այդ 12000-ը որ լսել ա, բանա ինքը մի քանի իր մտերիմներին հազարական ա տվել լրջագույնս պաշտպանական բնագծեր ստեղծել բանի Վագների դեմ, եթե Արցախում լինի այդ 12000 պատրաստվելու, ասում են առաջին շարքում իրեն առավել հավատարիմ նվիրված ուրեմն անձինքեր, տրանսգենդերները, տրանսվեստիտները, արվամորներն ու իգամորները առաջին շարքում հերոսաբար կանգնած են, որ Վագները հարձակման ժամանակ այդպես ձեռքերով Վագները մի մասին ոչնչացնում։ Բայց առաջին քայլը երեք նախագահները պետք է անեն։ Հնչեցրեցին զանգերը, իրենք քաղաքական առումով եկեղեցին իր զանգերը հնչեցրեց, Երևանի փողոցները հեղեղվելու են։ Դե իրա մակարդակը բաներն են, պորնիկներն են եղել, մարմնավաճառն են եղել, տրանսվեստիտներն են եղել, տրանսգենդերներն են եղել, այն քարտուղարինները, որը ըստ իրա սեղանի վրա են աշխատել 15 րոպե, հետո սեղանի տակ են աշխատել, հետո սեղանի տակից բարձրացել են սեղանի վրա, ժամանակ ինքը երևի այդ փորձառությունը գիտի, այդ քարտուղարուի ո՞րն է։ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու հետ կապված, ասում է Ռուսաստանն է ճանաչել։ Եթե բանը այդ տղամարդկային որակներն է չկա, ասես այդ տղա։ Ստի։ Բարի ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին, շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, այնինչ դուք ասում եք 2018 թվականին եւ դեռ մի բան էլ առաջ, հիմա արդեն Ռուսաստանի ԱԳՆ նախարարն է ասում, հա, որ այս իշխանությունը եկել է եւ վերջին արարում լինելու է 102-րդ ռազմաբազայի հերացում, հապկից դուրս գալ եւ ընդհանրապես տարածաշրջանից Ռուսաստանի հերացման պրոցես։ Արդյոք սա վերջին արարն է, թե դեռ սցենարային ինչ-որ գործընթացներ կան։ Փաշինյանի պաշտոնի եւ ֆիզիկական գույցը միգուցե վերջին արարը լինի, բայց ոչ Ռուսաստանի, ոչ էլ այն տերությունների տարածաշրջանային, որոնք ունեն գործնականում կենսական շահեր, նաեւ Հայաստան։ Այո, անձը խոսում է, անձը կփորձի ինչ-որ բաներ անել, բայց այդ անձի այդ կեցվածքը կառավարության նիստի ժամանակ, որը բնականաբար շատ արագ կոշտ պատասխան եղավ Ռուսաստանից եւ Մարիա Զախարովայի կողմից եւ նախագահ Պուտինի Մավրո Քարտուղար Պեսկովի կողմից եւ Արգոշ նախարար Լավրովի կողմից, բնական է հիմա ուղղակի գիտեք, ասենք ամբողջ մեծ հաշվով սա մեր ժողովրդի հավաքական առումով սխալ ընտրության դառը պատողներն են, որ հիմա քաղում ենք։ Դե մսա ասեց, դե ինքը Հայաստան ինքն է ներկայացնում, ինքն է ընտրվել, չընտրվել, բայց փաստ մնա փաստ, որ այդ վարչապետի աթոռը եւ գրիչի ձեռքում աթոռն էլ իր տակնա։ Հիմա իր հետ են, իր հայտարարություններն են ընդունում Հայաստանի դիրքորոշում։ Թե Ռուսաստան ես կամենձով ասում է, որ հայ ժողովրդը մի բան է, Հայաստան աշխարհը, Հայաստան երկիրը ուրիշ բան է, Փաշինյանը այլ բան է։ Փաշինյանները գալիս են ու գնում են, հենց այս տարածքը մնան է ժողովրդը մնալու, ուստի Ռուսաստանը առաջին համբերատար, բայց ես վերջին խոսակցությունից Փաշինյանի դիրքորոշումից կեցվածքից հետո Ռուսաստանը իսկապես կոշտ արձագանքել, որովհետև գիտեք, ասենք սրա քայլերի տրամաբանությունը մեր երկրի շահի տեսանկյունից չի, իր անձի իշխանությունը պահելու կամ Միացյալ Նահանգների կողմից երաշխիքներ տալու, որ իր գոյությունը քաշտա ինչ-որտեղ, ինչ-որտեղ չսատկացնեն իրան, իր եւ իր ընտանիքի անդամներին, այ հիմա ինքը դրա մասն է մտածում, դրա համար ասենք տիկնոջ կարող է ուղարկի Ուկրաինա ինչ-որ բաներ անելու ԱԳՆ-ի, չէ՞, ասենք այդ տիկնոջ գնալը ինչա, կարող է գիտեք ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստանի ռազմական գործողությունների վրա էական ազդեցություն գործում է, ասում են կարող է գործերի դեպ, եթե իր տիկինը, ասենք ուկրաինական բանակի բարձրաստիճան սպայակազմին բարոյական աջակցություն ցույց տա, դա կարող է գործել ոգևորվել սպաները բարձրաստիճան, բայց ոչ Ռոմի ստատուտն է բան փոխելու, ոչ է տիկնոջ անձը, ոչ էլ անգամ այստեղ զորավարությունները, հա, հայ-ամերիկյան եւ այլն, ոչ ոք չեն փոխելու գործնական այն process-ները, որը գնում են,
այդ process-ները ինչ-որ մի պահ մի ակնթար կարող խոչընդոտ լինեն, բայց որը շատ արագ հաղթահարվելու է։ Ընդհանրապես Փաշտյանը արմունկին ասում է, տեսեք, դուք ասում եք Ռուսաստանից ամբողջովին կտրվում են, կտրվել եմ, ասում եք Ռուսաստան նկատմամբ հաչա։ Ես էլ հաչում ծղրտոց է դուրս գալիս, բայց գոնե կեցված դրսևորում եմ։ Հիմա ինձ տվեք երաշխիքներ։ Ամերիկան էլ ասում է, հա, տալիս են երաշխիքներ, խնդիր չկա, Ռուսաստան հետ չես, չես։ Մեր նավակում ես, նավակում ես, այ հիմա կասենք էլ ինչ, որ մենք ենք գտնում ճիշտ և շատ արագ կանես։ Ահավասիկ դրանից հետո Ադրբեջանի զինված ուժերը ամբողջ սահմանով հայտնվեցին։ Հիմա իրան պայման են թելադրում, ասում են, դի ստորագրես այն, ինչ խոստացել ես անցյալ տարի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Միջանցք, անկլավներ, փախստականների վերադարձ, Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչել, գրավոր։ Պարոն Ամպետյան, հիմա ուշացած չէ Ռուսաստանի դիրքորոշումը և կեցվածքը, հա, նկատի ունեմ այն, որ երեկ Լավրովը շատ հստակ ասում էր, որ այս մարդը դեռ ընդդիմադիր ժամանակ էր ասում, հապկից պետք է դուրս գալ և այլն և այլն, Պաստորին այդ գիծը հետևողական տանում է, ինչու ավելի շուտ իրենք այսպիսի գնահատականներ չհնչեցրեցին և արդյոք դա կարող էր իրավիճակ փոխել։ Ես կարծում եմ Ռուսաստանը ոչ թե այդպես հույսեր է փայփայում, որ Փաշնյանը կարող է ուղվի, հա, եւ այլն։ Իրենք հստակ գիտեն Փաշնյանի շրջապատը մի շարք երկրների արմենցել հատուկ ծառայությունների ժամանակին հավաքագրված անձինք են։ Ինչը Ռուսաստանը չգիտի, ինչ ասել է հավաքագրված անձ, գործակալ կամ ազդեցության գործակալ, հրաշալի գիտի։ Բայց փորձում է իր լծակները ոչ կոշտ ճնշումներով, իսկ եթե Ռուսաստանը ուզենա ասենք Հայաստանի վրա ճնշումներ գործադրել, ես ասում եմ, մի քանի օրվա ընթացքում Հայաստանը ցանկացած քաղաքացի կզգտա, վստահաբար, ուզում է այդ լծակները, բայց ինքը չի ուզում, որտեվ իր այդ լծակները, որը առերևույթ Փաշնյանի նկատմամբ է, իրականում հետևանքները ժողովրդն է չկրել, դա մը չի անում։ Եվ փորձում էր այս կամ այն ձևով իր հնարավորությունների սահմանները սմարթում, ինչպես ասում են, ճիշտ ուղի մեջ դնել, ասում են այն ուղին, որ դու գնում ես, այն ճանապարհը, քեզ համար վնասակար է։ Ի դեպ ասեմ, 44 օրյայի ավարտից հետո, երբ այս անձը մինչև մի քանի օր առաջ, մինչև կառավարության նիստում այդ վերջնականապես, ինչպես ասում են, ապահարձան տալը ըստ իրա Ռուսաստանից, այդ ընթացքում 2.5 տարի ինքը մանևրում էր, չէ՞, իսկ մանևրելու համար դիմի կողմից Ռուսաստանը լինի։ Ռուսաստան թույլ տալիս էր, որ ինքը մանևրի, որ ամերիկյան նավակում ամբողջովին չհայտնի, որտեղ այնտեղ Միացյալ Նահանգները, ասենք Թուրքիան և Ադրբեջանը ասելու են, ինչ որ տեղանես, ուանես։ Տալիս էր, չէ, Ռուսաստան այդ հնարավորությունը։ Ես վերջերս ասենք նույն Ռուսաստանի Դաշնության նախագահ, ինչ բնութագրումներ տվեց Փաշինյանին, խիստ դրական այդպես, ինչու, որտեվ անուղակի ինքը ասեց, որ Ռուսաստան-Հայաստան պետական կառույցները, նկատելու նախարարություն եւ այլն, հարաբերությունները ամբողջովին սառեցված է, կանգնեցված է, ի մնացել է ընդհանրը երկրի ղեկավարների հարաբերություն։ Մի արա այդ բանը, առաջը որ դու կաս այդ մեծ հաշվով իմ շնորհիվ է, այն առու որ իմ երկրի հետ դու հարաբերություններ ես անում, որտեղ մյուս բոլոր հարթություններով դու ծախողել ես եւ կանխամտածված նպատակով ծախողել ես, հիմնացել է մի հարթություն երկրի ղեկ, եթե դա էլ ծախողես, ինչպես ասում են, գլուխդ քարը, բայց մեր երկիրն է դուժում, Հայաստանն է դուժում, Արցախն է դուժում, այ վտանգ է այստեղ։ Հայ-ամերիկյան զորավարությունները, ֆրանսիական բեռները կորնիձորում և Ուկրաինային, հա, այսպիսի դրական վերաբերմունքն ու հումանիտար օգնությունը արդյոք կարող են երաշխիքներ լինել, որ Նիկոլ Փաշինյանը այս անգամ էլ պլստա, պարոն Ամպետյան։ Կարծում եմ, չէ, որտեղ նորից եմ ասում, ինքը կարողանում էր իրան թույլ տալիս էր Ռուսաստանը, եթե այդ ռուսական լարի վրա էր խաղում։ Ասենք արևմուտքից մի քիչ ճնշում մեծանում էր, ես կամ այն բանը անելուց ինքը սկսում է Ռուսաստանը հետ հարաբերվել, հանդիպումներ, քննարկումներ, հայտարարություններ, մանևրելու դաշտեր։ Հիմա չկա այդ դաշտը, փակվել է, վերջ։ Ինքը մի նավակի մեջ է, որտեղ նստած են եվրոպական երկրները, ՆԱՏՕ-ն, Միացյալ Նահանգները, Թուրքիան, Ադրբեջանը։ Հիմա ով ասում, ասում է կամուն իրեն, գլխին կտսնում են, բայց կտսնում են այդ ոչինչ։ Հիմա իրեն ասում են, ինչ խոստացել ես տղա ջան, ժամանակն էլ անցել է, դու ալև զորքով եկել ա մեր երկրի և Արցախի սահմաններին, Հայաստանի և Արցախին, ինչու՞, սպրոս է անում, այս մա խոստացել ես, պիտի ասես,
չես տալիս ուժով եկել եմ խլեմ, ընդ որում խլելուց շատ բան եմ խլում։ Ես նույնիսկ կենցաղում կարելի է պատկերացնել, հա, ասենք պատկերացեք մի խաղամոլ պարտվում է ինչ-որ մեկին չունի վճարելու, ժամկետ է նշանակվում, որ բերի փակի, ինչ-որ տոկոս ավելացնում, ժամկետն էլ ասում է, ասում ենք հորը հաշվի չէ դրած, ամեն օր այսքան ավելանում է պարտքը, հիմա սրա վրա հաշվի չէ միացրած, այդ հաշվի կոչված է Ադրբեջանի զինուժն է մեր սահմանում և Արցախում։ Այն ինչ որ երեք Ադրբեջանը բավարարում էր ինչ-ինչ բաներով, հիմա չի բավարարում, ավելին է վերցնելու։ Եվ սրան մնում է ինչ, կամ ստորագրում է այսպես կոչված խաղաղության պայմանագիրը, բացարձակապես, որը կապիտուլյացիա, հիմա կապիտուլյացիա, որ ասում էին նոյեմբերին կապիտուլյացիա, իրականում կապիտուլյացիա, այ հիմա է կապիտուլյացիոն պայմանագիր են դեմ տալու Փաշինյանին։ Եթե ինքը ստորագրեց, ինքը այսպես ճողոպրելու վաղորդ պլան էր դիմաշակի։ Ես օթուն կախված դուրեր ինքն էր այդպես չէ միշտ սիրում ասել։ Ինքը ճողոպրելու պլաները արդեն մշակել է, հանձնարարությունները տվել է, այստեղից թռնելու ստորագրելուց հետո։ Փաստորեն այդ կապիտուլյացիայի դեպքում միայն կարող ենք կանխել պատերազմը, պարոն Հապետյան, որովհետև վերջին, հա, մի քանի օրերին անընդհատ անոնսավորվում է, որ շտով այդ կուտակումները պատահական չեն և ռազմական վախումն անխուսափելի է։ Ինչ տարբերակ ունենք կանխելու այդ տարբերակ։ Եթե ասեմ, եթե ինքը փորձի հերթական անգամ իր գերչու շուստրությունը դնել, այսօր Էրդողանի հետ չի խոսելու։ Այո։ Էրդողան ասելու այլ լակոտ։ Քեզ քանի անգամ ասեմ, դու խոստացար, ժամկետներն էլ անցել են։ Հաշիշն էլ գիտես, որ միացած է, կմուծվես ավելին։ Այսօր այդ խոսակցությունն է գնալու, ասեմ ձեզ, պարզ։ Ինչու, որովհետև 3 չարաշները, երբ Փաշինյանը արդեն զորքերը հավաքել մեր սահմաններ մոտ, ինքը բարձրաշան զինվորականների հետ 2-3-4 հանդիպում ունեցավ, հետո մեր երկրի տարբեր երկրների դեսպանատների ռազմական կցորդների հետ հանդիպում ունեցավ, այսինքն ինքը իրավիճակը հիմա իրան զեկուցել է, որ եթե կռիվ լինի, կկռվի, զորքը կկռվի, չի փախչի, ինչ-որ մաս կարող է և նահանջի և այլն, բայց հակառակորդի գերակայությունը շատ առավելություն մեծ, այսինքն հավանականություն կա, որ ճեղքում լինի հյուսից, հարավից, այդ 2-3 մարդ զուղակի մեզնից բան արվի, հա, անջատվի։ Հիմա ինքը այդտեղից հետևություն արում, ասում է, դե եթե պատերազմը, մի հատ էլ փորձեմ, ինքը ինչ-որ ժամանակ շահի։ Բայց ինքը ինչ ժամանակ էլ շահի, ինքը մանևրելու հնարություն չի ունենում, որտեղ բանա, Ռուսաստանից, ինչպես ասում են, ինքը ապահարզան ինքը գրել է, Ռուսաստանը չէ, ընդհակառակը, Պեսկով, որ ասեց, մենք այստեղ էլ կանք Արցախում էլ, ասում է, այդ ապահարզան թուղթը Զասուն Տիբե վատում մեստը էլի, գրուբը Գավերյան մեղքի վրաժայիս։ Հիմա ինքը մտածում է, կարող է շանս ունեմ մի քիչ մանևրը, այսօր Էրդողանը ասել է, չունես շանս, տղա, ժամկետ է սա, դի անես, եթե չի անում, իդեպ, ասում է կանեմ, բայց չի անում, գիտեք ինչ անում, այդ ժամանակ երբ Ադրբեջանը մեր դեմ գործողություն սկսի, որից է երկիր այդ ռազմական գործողությունները չի գնահատի որպես ագրեսիա, ասեմ ձեզ, որտեղ սա ինչքան է խոստացել, որ դա էլ ոչ մեկ, ոչ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան, ոչ մեկ չի արձագանքի, մեղմ ասած ասում են, քեզ հասնում է այլ լակոտ, բայց իրան հասնելը մեր երկիրն է, չէ՞, դու մենք ենք, մեր զավակներն են սահմաններում, մեր ընտանիքները, մեր բարեկամներն են, մեր հայրենիքն է։ Պարոն Ապետյան, երեկ հայտնի դարձավ, որ Սարգիս Հովհաննիսյանը, ՊՊՑ գնդի հրամանատարը, այսպես ասած, ազատվել է աշխատանքից, հա՞, ծառայությունից։ Ինչպես այս ամենը, այս համատեքստում կարող ենք դիտարկել, թե ոչ, եւ արդյոք պատճառը ինչ-որ մի հրավառություն էր, թե Նիկոլ Փաշինյանը գտնում է, որ նա այն մարդ չէ, որ կարող է այս իրավիճակում իր անձի պաշտպանությունն իրականացնել։ Ժողովրդական խոսք ասում է, երկու վախ մի մահ։ Այսքան մարդ երբ որ շատ վախեցած է, ֆիզիկապես կա, բայց ինքը մահացած է։ Հիմա Փաշինյանի հոգեվիճակը սա է։ Հասկանում եք, որտեղ ինքը պետությունների է փորձել խաբել ըստ իրա։ Ասում է, կխաբեմ, կանցնի, այսպես գլուտիտներ կանեմ։ Բայց ինքը լավ հասկանում է, որ այդ ոչ մանը չանցավ։ Ընդհակառակը օղակի շուրջը գնալով սեղվեց։ Ինքը երաշխիք չունի, որ միտեղից հարված ստանա։ Եվ այդ վախը դրա մասն է խոսում։ Ես սկզբունքորեն չեմ բացառում, իդեպ, որ այդ անձի ձեր նշած անձի պետական պահպանության ծառայության պետներ։ Այո։ Ընդ որում այդ շրջանավանի շրջանի Փաշինյանի առավել մտերիմ շրջապատի մարդեր ինքը համարվում։ Այդպիսիները, խիստ հավատարիմ ծառայությունները, այդպիսիները քիչ են։
առալուս բական իրազեկ ու պրոֆեսիոնալ, այսպես ասենք, ու հարաբերական առում պրոֆեսիոնալիզմ։ Հա, դուք պատկերացնում եք Փաշինյան հոգեվիճակ այդ մարդուն հանելու համար։ Այսինքն կամ այդ մարդը լուրջ բաց թողում է արել։ Եվ ինքը մտածում է, եթե այս կարգի առավել մտերիմ շրջապատի ինձ հավատարի մարդն է բաց թողում անում, բայց մյուսներից ինչ ուզեմ, մի տարբերակ։ Տարբերակ երկուս, ասենք, իր մեծ երկինք աստղեր հասնող վախի մասն է խոսում, այդ ձեր հրավարության հետ կապված։ Հիմա պատկերացեք, հրավարություն իրոք երկար ա եղել, այս մոչի այդ տարածքին, այդ 2010-11 միջակայքում էր, բայց բական հեռու էի վայրից, բայց հրավարությունը այնքան ուժեղ էր, որ թվում էր, թե քո հարևանությամբ, թեև այդ Դվին հյուրանոցի մոտ էր։ Հիմա պատկերացնում եք այդ աղմուկի ձայնը, որը որ սկզբունքորեն նաև անտանգությունը կարող է գնահատել, որ այդ հրավարության պատրվակով կարող է մի քանի 100 մետր հեռավորության վրա գտնվող այդ պետական առանձնատանը, ասենք առանձնատան վրա գրող լինի զենքով։ Ընդ որում, այդ եթե զենքերը աշխատեին, այդ աղմուկի ձայնը սկզբունքորեն նաև կխլասներ հրավարության ձայնը, կխլասներ այդ կրակոցներ եւ այլն։ Բնականաբար ես կարող եմ ենթադրել, ոչ թե ինքը տունը հանգիստ նստել, հա, եւ շատ ճիշտ է, ասենք անվտանգությունը, ասենք անպատասխան տեղը, ասենք նկուղային հարկ ենթադրենք իջեցել, անվտանգությունը պահելու, էլի դե հիմա ինքն էլ նստած չգիտի, հիմա այդ գրոհա թե գրոչի ու մտածում է, դու պատկերացնում ես հաշվառնելով, որ ինքը այդպես բանա Քաշնազարի բան ուներ, խիզախություն ուներ, քանի Pampers է փոխել։ Ասում են նույնիսկ մտահոգություն ունեցել, որ ինչ-որ Վագների զորախումբ է սկսել Հայաստանում գործել։ Դե մի խելոք խոսած, մի փիղ, մի փուխ ծնեց, հիմա հիմարություն դուրս է տվել։ Վագները եկել է, որ Փաշինյանի բանան, հա, հեղաշրջում անի։ Իմ Վագները Ուկրաինայի Բախմուտի, Արտոմովսկի գեր պաշտպանված քաղաքներ ա վերցնում։ Փաշինյանով է այդ իրաքաշային կարգեր, հա, դից բարձրացնում Վագները 12000, հա։ Այդ կարող է քիչ է, կարող է 120000 դիգար, որ իր այդպես անվտանգությունը խոցելի լինի։ Դա հիմարություն է։ Բայց ես ուրիշ բան ասեմ, դրա դեք ինչ վտանգ կա։ Բաղրամյան 26 Telegram-յան ալիքը այդպես տարածեց։ Դե միջից մենք գիտենք աղբյուր չեմ ուզում ես ավելորդ անգամ գովազդեմ ու առաջ դրա մասին խոսել, հա։ Հիմա ես չգիտեմ, ասենք այդ մարդիկ բա 6-րդ պալատից դուրս են եկել, երբ դի գնան 6-րդ պալատ, իրանց տեղը դեր կարելի, ասենք իրանք մտածում են այդպես հաշվենք ասենց բաներ, ասենք ասենց։ Ես ասում այդտեղ վտանգավոր բան կա Բաղրամյան 26-ի վերլուծության մեջ Վագները հետ կապված։ Կարող են եւ Փաշինյանին մեղմ ասած ասում են այսպես, որ քո հարցերը լուծելու են, բայց դե մեղավորը պետք է կարգվի ինչպես միշտ Ռուսաստանը։ Այդ Վագների մասին բարձրաձայնման իմաստը դա էր։ Իսկ այն արեմուտքը իր առավել մոտ շրջապատի իր հարցերը լուծելու այնքան ձևեր կա, որի պրոֆեսիոնալներն են, հա, արեմության հատուկ ծառայությունները, կարծում եմ պեջ չփագակցել բացել։ Եվ բայց հետքը նախորոք, թե ով էր ուզում, ոնց էր ուզում, հա, այդպես եկան իրենք 12000, այսպես, հա, ասում են այդ 12000-ը, որ լսել է, բանա, ինքը մի քանի իր մտերիմներին հազարական ա տվել լրջագույնս պաշտպանական բնագծեր ստեղծել, բանի Վագների դեմ, եթե արձակում լինի այդ 12000 պատրաստվելու, ասում են առաջին շարքում իրեն առավել հավատարիմ նվիրված, ուրեմն անձինք են, տրանսգենդերները, տրանսվեստիտները, արվամորներն ու իքամորները առաջին շարքում հերոսաբար կանգնած են, որ Վագները հարձակման ժամանակ այդպես ձեռքերով Վագները մի մասին ոչնչացնեն։ Հրամանատարությունը Զարե Սինանյանն է ստանձնելու, թե։ Այո, այո, դուք ճիշտ եք, հրամանատարությունը Զարե Սինանյանն է։ Երկրորդ շերտում Փաշինյանի պահպանության այդ Մատյան գնդի բանն է, հրետանին է, Ալեն Սիմոնյանի առաջնորդությամբ բոլորի ձեռքը մի հատ կես մետրանց վիբրատոր առնելու, այդ իրենց ինչպես հրետանն ալնելու, դրանով այդ վիբրատորներով կորև են տալու, իսկ երրորդը իրենք գնահատում են, որ երկինքը, քանի որ կարևոր նշանակություն ունի, թե երկնքում ով է, ուրեմն ներկայիս քաղաքապետի Թեկնածու քաղաքապայմանագրիս Տիգրան Ավինյանը, արտգործ նախարարի պարտականություն կատարող անձ Արադ Միրզոյանը ուռում են, իսկ իրենք պրոֆեսիոնալ ուրճողներ են, եւ իրենց հետ մի քանի հազար հոգի ու բարձանում են երկինք ուռելուց հետո, եւ երկինքը ամբողջությամբ
Փաշինյանի թիկնախպին, այսպես Վագները դեմ իրենք պատրաստեն կռիվ տալ։ Եվ Փաշինյանն ասել են վստահաբար մենք հաղթենք 12000 մինչև ատամները զինված, այդպես հա, այդ զորքը որ եկել է, այդ առաջին ասողը ինքը կանգնել բան արել։ Նկարել է, բարևել է, ողջունել է, հեքիաթներ ու հիմարություններ, բայց այն նորից եմ ասում, թե վտանգավոր բան կա։ Կարող է իր հարցերը արևմուտքը շտարակ լուծի եւ այսօր արդեն թիրախավորվում է ռուսական հետ։ Գցեն Ռուսաստանի գրպանը։ Վստահաբար այո։ Պարոն Ապետյան, եթե Հռոմի ստատուտը վավերացնեն, արդյոք սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի ճակատագրի կարժանանան նաև ԿՊԱ կամ պատգամավորները, թե նրանք դեռ, այսպես ասած, փրկվելու շանսեր ունեն։ Ես կարծում եմ, այդ Հռոմի ստատուտը, գիտեք, մի կողմ դնենք, եթե ճակատագրի մասին է, կարող է Փաշինյանը ինչ-որ ձևով ճողոպրի։ Որտեւ նորից եմ ասում, քանի որ իր մանևրելու դաշտը զրոյացել է, հիմա կամ այս կողմ ստորագրել հարցը լուծվել կամ չստորագրել պատերազմով հարցը լուծվել։ Կարող է իրեն ինչ-որ երաշխիքներ տվել են, ասենք ինչպես Բերեզովսկում տվեցին, հա, այդպես տարան, ունե զրկեցին ու կախեցին։ Ամենայն հավանականությամբ սրճակատագին էլ այդ լինելու։ Բայց ԿՊԵ-ականները, որոնք լուրջ պաշտոններ են զբաղեցնում, այ իրանք իսկապես մտածելու բան ունեն, լուրջ առիթ ունեն։ Ժողովրդի ճնշող մեծամասնության մոտ կուտակված զայրույթը, ատելությունը, այս կորուստյան ցավը, ողբը, անարդարությունը, պատերազմի վտանգը եւ աստված մեր ասես հետ վառնել ինչ որ բան կորցնենք, սա կարող է ուղղորդվի կամ ոչ ուղղորդվի ԿՊԵ-ականների աշխատավայրերի բարձրաստիճան պաշտոնատարանցած գրասենյակների կուսակցության, այդ անձանց ընտանիքների վրա, որը ես խստորեն դատապարտում եմ եւ ճիշտ չի։ Իսկ այն երկրում, եթե պետությունն է ուզում օրենք պիտի գործել, պանյատկով, զգացումներով, բանով, այդ սխալ է։ Բայց ձեր նախորդ տված հարցին, որ ասում եք լուծում կա այստեղ, հա, այս վիճակի շտկելու, որ պատրաստ չունի, ես ասացի այո կա, ուղղակի հիմա ուզում եմ ասել, որն է։ Լուծումը շատ արագ Փաշինյանը իզարմանս ինձ կարող է, ասենք, ստորագրել անցյալ տարի նոյեմբերին ՀԱՊԿ-ի կողմից Հայաստանին առաջարկվող օժանդակության փաթեթը, որով Հայաստանը ռազմատեխնիկական համագործակցություն, ռազմական դիտորդներ, որից հետո նաև խաղապահ զորախումբ, երկու զորավարժություն, որը Փաշինյանը, այսպես ասենք, մերժեց, հա, սա էապես, պատկերացեք, լավ, Փաշինյանը չի ստորագրում, ինչու մեկը իր տեղը, ասենք 1-2 օրվա ընթացքում իրավիճակը փոխվում, որտեվ դա նշանակում է, որ Ադրբեջանը համար այլևս խնդրահարուցել դնելու Հայաստանի դիպլոմատական գործողությունը։ Այնքան այս դեպքում կհամաձայնի ՀԱՊ առաքելություն գալ եւ տեղակայվել։ Եթե Փաշինյանի մերժումներից հետո Նիկոլ Փաշինյանին, եթե Փաշինյանը հասկացա, որ ինքը ամերիկյան նավակի մեջ է եւ ուղղակի իրեն հիմա գլխի վար կախել են ծովը, դի խեղդը։ Ասենք գնա անգնի ռուսական ռեկավարությանը ոնց էր ասում լպստելու գործով, հիշում եք, ինքն է կոշիկ լպստել, ինքը կարող ուրիշ բաներ լպստի, բայց ասի, ես համաձայն եմ, ստորագրում եմ, խնդրում եմ զորք գա, ոչ թե որ ինքը ուզում է ես երկիրը պաշտպանված լինի, որ պաշտպանված լինելը իր գոնե ֆիզիկապես, ասենք, ողջ մնալու, ընտանիքին չկպնելու, որ ես բոլոր առումներով ես եւ քննադատել եմ եւ ասել եմ սխալը, այդ հասկացումներով հատուկ ծառայություններ այս երկրի ցանկացած երկիր քանդում են։ Մեկը որոշեց, որ այսպես, այդպես չի։ Որոշողը օրենքն է։ Եվ օրենքի կատարողները, օրենքի պաշտպանները, պետությունը տենց է կայանում։ Մեր այս ողբերգությունը մա որ եկել ենք, ինչ Փաշինյանը ինչ որոշում է, տենց է չէ լինում։ Օրենք չի աշխատում։ Հիմա լավ, այս մի Փաշինյան եկավ, գնաց, հետո մեկ ուրիշ Փաշինյան գա։ Էլի օրենք չաշխատի։ Այսինքն էլի անարդարություն, էլի անձնական բարեկեցություն, էլի խնամի ծանոթ բարեկան։ Ես մասնապես մեկ եմ, ինքներ չենք ուզում այդ երկիրը, այդպես պետություն չի կայանում։ Իսկ ի՞նչ է անում ընդդիմությունը, որ մի ուրիշ Նիկոլ Փաշինյան չգա մեր գլխին, պարոն Ապետյան։ Այդ ընդդիմությանը պետք է հարցնենք։ Այնուամենայնիվ այս պրոցեսների մեջ իրենց դիրքավորումն ու կեցվածքը ինչպես է գնալու։ Ես գիտեք, ասենք, գտնում եմ այսպես, մեզ համար թիմ եք խնդիրը, մեր սահմանների անվտանգությունը Հայաստանի եւ Արցախի փաստը, Արցախում ռուս խաղապահներն են, ամեն ինչ անում են, որպեսզի ժողովրդի եւ ռուս խաղապահների միջև սեպտ խրվեր, թշնամություն, ատելություն, հա, չի ստացվում այնտեղ։
Փարք Աստծո այնտեղ հիմա նոր նախագահ է ընտրվել, որը պրոֆեսիոնալ է իր գործի մեջ, ես երկու ելույթն եմ լսել, Սամվել Շահրամանյան, բավականին լուրջ։ Այսինքն ես որպես կառավարման գիտելիքներին տիրապետող անձ, երբ որ ինքը խոսում է անգամ մասնագիտորեն բառեր է օգտագործում։ Ասենք, դե եթե մասնագիտես, այդ շրջանակի բառեր, բառամթերքը չէ, դե օգտագործես։ Փաշինյանը երկրի հակառակ կողմը գրքում իրեն շատ հոգեհարազատ բառեր է օգտագործում, իր ներքին ներույթն է դա։ Բոռնկացին, հա, եւ մեղքերի մեջ թաթախված։ Այդ գիրքը իր արտացոլումն է, ինչ մեջ գրել է։ Հիմա ես ինչ եմ ասում, երբ որ կարդում ես կամ լսում ես Սամվել Շահրամյանին, այդտեղ մասնագետ է, կառավարումից հասկացող մարդ է խոսում, որտեվ բառեր է, բառամթերքը, կառավարման գիտությունից է, եւ ինքը իրավիճակը իսկապես ստաբ բան է։ Եվ ռուս խաղապահների հետ առավել գործնական ջերմ հարաբերություններ, եւ ներքին ռեսուրսների կոնսոլիդացիա, ռեսուրսների գնահատում, հա, եւ այլն։ Հիմա դա Արցախի մասով, այս մասով մեր երկիրը անպաշտպան է, ընդ որում դրա մասին Փաշինյանը պարբերաբար ասում է, եւ սուտ չի ասում։ Այս վերջերս էլ երբ ինքը համոզվեց, երբ Վարդաշյան զինվորականների հետ հանդիպեց Ադրբեջանի զորքերի տեղաշարժից հետո դեպի մեր սահմաններ, ինքը անկեղծ ասում է, պաշտպանված չի։ Ես ասում եմ, ընդդիմությունը մի քանի տանի, ի՞նչ անի, որ պաշտպանված լինի։ Բանակը մի օրում չի կարող վերազինվել, բանակի անձնակազմը մի օրում չի կարող կարգով ավելանալ կամ 50%-ով ավելանալ, հա։ Այսինքն մեզանից քիչ բան է կախված, ինչ որ բան կախված է այս պահին, այս ժամանակային գործոնն է, էլի ազդու։ Ուրեմն դուք դի ստորագրես հապկի այդ փոխօգնության, օժանդակության փաթեթը, դիմես Ռուսաստանին, որ խաղապահ զորախում կա, այս զորավարություն ընդդիմության օրակարգը սապտի լինի, այսինքն ինքը պետք է մտածի, ինչ լծակներ օգտագործեմ, քարոշչական ինչ հնարքներ ունեմ, դրսում կապեր, լուրջ կապեր, նաև Ռուսաստանի դաշնակցությունը վերջին հաշվով մեր ռազմավարական դաշնակից եղել է 3 նախագահների օրոք, փաստը սա, 3 նախագահներ այս կամ այն ձևով ունեն մտերմիկ մարդիկ Ռուսաստանը, որով նաև բարձրաստիճան պաշտոններ են զբաղեցնում, ներառում նաև նախագահ, սա իրողություն է, չէ՞, ու չէ՞ կարող ասել այդպես չի։ Բայց խնդիրն է, որ այդ 3 նախագահները եւ իրենց թիմերը, հա, մի քիչ մոտ կանգնած, մի քիչ ռոլ լինեն կուսակցություն, թե հասարակական կառույցները, թե փորձագիտական շրջանակներ, իրենք հրապարակա վեր ինչ որ օրինակ ես ասում եմ, վտանգների չափով, հա, դուք էլ ասիք 18 թվից ասում եք, ես ոչ թե 18 թվից ասեմ, գիտեի Փաշինյանի ինչ հիմարություններ անում, 18 թվից գիտեի Արևմուտքի ծրագրեր, դրա համար էի ասում եմ, որ հետո ցավոք սրտի իրականություն է դառնում։ Հիմա ես կարծում եմ, որ Հանրապետության 3 նախագահների թիմ եք խնդիրը պետք է լինի, Արցախի մասին պետք չի իրենք, ինչպես ասում են, դեղ արդեն պրոցես է փոխվում, գնում, հա, բայց այստեղ մեր սահմանների անվտանգության խնդիրն է։ Դիվանագիտական քաղաքական մեթոդներով ինչ-որ աշխատանք տանել, այլ երկրներ, այսպես անեն, այնպես որ կռիվ չլինի, հա, կամ եթե լինի շատ կա, դա ժամանակի խնդիրը, ավելի արագ, առավել արագ, նորից եմ ասում, իրենց կեցվածքը հիմա Փաշինյանի վրա են ճնշում, դրսի իրենց կապերն են օգտագործում, բայց այդ պայմանագիրը եւ մեկ էլ խաղապահները հապքի եւ զորավարություն, դա մի քանի օրվա ընթացքում տարվի, միակ կանխարգելիչ քայլը, որպեսզի Ադրբեջանը նույնիսկ եթե իրեն հրում են պատերազմի արմեցել մի շարք երկրներ, ներառել նաև Իսրայելը, որը շահեր ունի, հա, այս տարածաշրջանում, ապա ինքը կարող է լուրջ հիմնավոր կերպով մերժել, ասելով չեմ կարող 5-6 պետության դեմ պատերազմել, հավքի 5 երկիր, բարու զորավարությունների ժամանակ Իրան Իսլամական Հանրապետություն ներկայացված լինի, եթե դանե գումարենք, որ Չինաստանի Ժողովրդական Հանրապետությունը զինուժով ներկայացված լինի, չէ՞, ասկա Ադրբեջանի ամբողջ վերջին հայտարարությունները նշանակում են, որ իրենք ձեռքներից ալաս չեն նստել։ Իսկ ես ինչ եմ ասում, Ալևին անգամ հնարավորություն է տրվում, որ ինքը կռիվ չառնի, այնպես չի, որ ինքը քնուն զարթմա ուզում է կռվով, եթե կռվով աղրել է, ասենք 20 նոյեմբերին նա վերջացած, ես 2.5 տարին չի ներ սպասում, ինչ հա ինքը չգիտեր, որ առավելություն ունի, գիտեր, չէ, մեր նկատմամբ զինական առումով կարող է չի անել, այսինքն ինքը կռիվ չի ուզում, ցկտու ասենք դիվանագիտական առումով ինչ-որ բան շահի կամ եղածը ֆիքսի, լավ, այսպես ասենք, իր հաղթանակներ, էլի, եւ հետեւաբար եթե այստեղ եւ ՀԱՊԿ-ը եւ Չինաստանը եւ Իրանը ներկայացված լինեն, իհարկե Ալևը նույնպես Բրիտանիային, ԱՄՆ-ին եւ Իսրայելին կասի,
Ես չեմ դուք եք ինտեղ կահվում պետությունների դեմ, ես միայն ես պատերազմի իհարկե ոչ։ Ու պատերազմի վտանգը, որ հիմա 99% է, այսպես օդում կախված է, միանգամից կտրուկիչներ հատակել են 1%։ Սա ես ուզում եմ, որ եւ գտնեմ, որ ճիշտը դա է, որ անդիմությունը մեր հանրապետության 3 նախագահներին, թիմերը, ինձ փորձագետները այս ուղղությամբ քայլեր ձեռնարկեն, լինի անձնական հանդիպումներ, հեռախոսազանգեր, քարոշություն, հարային դիսկուրսներ, հա, մարդկանց որպես իրավիճակը գնահատել լինի։ Եթե ոչ քաղաքական ինչ-որ պայքար են մղում, ինչ-որ բաներ են անում, իմ համար անընկալելի անկեղծ մասը։ Եթե տունը թշնամիտ է գնա դուրը հիմա կոտրում է, որ ներս մտնի, դու էլ պարզես այդ ժամանակ, ասենք ասես չէ, ես եմ վերանորոգում, ասեմ մի պատի չեմ վերջացել, ես վերջացնեմ, հետո տեսնեմ ինչ եք, անբնական բան է, չէ։ Հիմա այդ կեցվածքը, այդ դրսևորումը քաղաքական ուժերի, հա, իհարկե անբնական է։ Հիմա ինձ կարող են ասել Նահապետյանը բան է, գույները խտացնում են, չէ, նույնիս ոչ միայն չեմ խտացնում, շատ ավելի մեղմ եմ ասում, որտեվ այն ինչ-որ կարելի էր ասել, չեմ ուզում ասել, այդպես ճիշտ է, եթե ասեմ, այդ ժամանակ կտեսնեք խտացումը որն է։ Եվ հետաբար, այո, որոշակի առումով առաջնահերթին բարոյական պատասխանատվություն կրում են նաև անդիմությունը, Հանրապետության 3 նախագահները ևս կրում են, որտեղ այսօր ռեսուրսային առումով և կապերի առումով և իրենց փորձառության ու գիտելիքների առումով, ասենք եթե Հանրապետությունը մի 5-10 հոգի կա, առաջին 3-ը ենթադրենք իրենք են, բայց ես չեմ տեսնում, որ այստեղ մեզ մոտ իրավիճակ կամ պրոցես փոխվի, չկա, ես չեմ տեսնում։ Իսկ ժամանակ ունենք, այսպես ասած, կոնսոլիդացվելու կամ ինչ-որ քայլեր անելու, պարոն Հանրապետյան, թե սա ընդամենը օրերի հարց է, որտեղ նույնիսկ պատերազմի սկսման մի քանի կանխատեսումներ կան, հա, թե ընտրություններից հետո կլինի, առաջ կլինի, երբ կլինի։ Այո, բայց նորից եմ ասում, օրինակ տեսականորեն պատկերացրեք, մի ժամ հետո ընտրությունը 17-ին է, չէ, այսօր 11-ն է, ասենք տեսականորեն 6-որ կա, մի ժամ հետո Հանրապետության 3 նախագահները հանդես են գալիս իրանց գրասենյակները համատեղ մի հայտարարության, ստեղծված իրավիճակից լուծում, վիճակի գնահատականը 1-2 նախադասությամբ, պատերազմականին մոտ, լուծումը հորդորում են Փաշինյանին, բոլոր քաղաքական ուժերին, խորհրդանին, չգիտեմ, բոլորին, դիմել Ռուսաստանին, այն մերժումները, որ Հայաստանը արեց, այդ մերժումներից հետ կանգնել, եթե ոչ, եվ դա Փաշինյանի առաջ ուլտիմատում կարող են դնել, 1 ժամ քեզ ժամանակ, եթե ոչ, մենք 3 նախագահներս մեր ռեսուրսներով և ամբողջ ժողովրդով մեզ 24 ժամ է պետք, որպեսզի քո նստավայրը Բաղրամյան 26-ը, հիմա կառավարության շենքում վերանորոգում է, հա, փող լափելու հատկատով բանալի ձևը, որ ասում են Հայդա Փարիզ փողերը առան թռան, հիմա սրանք այդ փողերը բանում, Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ իրավիճակի ծանր գնահատականից հետո հաջորդ հարցը Լոնդոնում 17 միլիոն դոլար դեսպանտաշեն գներն է, այդ փողերը առնել ու թռնել, այլ հիմա ասենք Հայդա Լոնդոն, հիմա Հանրապետության 3 նախագահները ասում քեզ մի ժամ ժամանակ, զանգում ես Ռուսաստանում, հետ հավքի ներկայացուցիչ ես հետ կանչել, այնտեղ պաշտոնակատար կա, որ առաջարկները բոլորը ընդվում ավերապակ կերպ, այնպես ինչպես իդեպ ինքը կառավարության նիստի ժամանակ ասել է, չէ, ես ավերապակ ընդունում եմ պայմանավորվածություններ 2 անգամ Բրյուսել, մի անգամ Պրագա, հետո նոյեմբերի 9-ի, չէ, այդ 5-4 կետերը, նույն ձևով 3 նախագահները հայտարարությամբ ասում են, զանգում ես և ասում ես և զորավարժություն, և խաղապա, և դիտորդ, և ռազմական ու ռազմատեխնիկական ուժերնդակություն, եթե ոչ 24 ժամ հետո քո նստավարի շուրջ օրյա 10-100 հազար մարդկանցում շրջափակված արդեն, իրենք այդ ռեսուրսը ունեն, եթե իրար կող կանգնեն, կարող նաև այդ հայտարարությամբ այդ կեցվածքի միանել նաև Մայրաթորը, որը մեծ հաշվով և էստեղ, և ասենք Անտիլիասում, հա, Արամ Կաթողիկոսը, առանց իրանք կեցվածք ունեն, իրանք էլ կոչում, զանգերը հնչեցնում, ու մեղմ ասած ես այն ինչ որ ասում եմ, այսպես սիմվոլիզմի առումով հնչեցնում են զանգերը, պատերազմ չեմ, իդեպ ինչպես մայիսի կեսերին հնչեցվեց, երբ գերոքին-գերորդին առաջարկում են 18,900 գալ Սևան նահանջել, որտեղ ասես չէ, ես պաշտպանում եմ
սրբավայրերը զենք ձերքից դուք ուզում եք գնացեք։ Մի դեպ իրեն համոզողների մեջ նաև այդպես որ շատ խոսում են Արամ Մանուկյանն աղել, ասում ես։ Հետո իր կոշ կեցվածքից հետո եղավ կոնսոլիդացիայի շուրջ եւ զանգեր հնչեցին ներառալ մինչեւ նաև մայիսի 28-ին պատերազմի ժամը, այսպես լինի, բայց առաջին քայլը երեք նախագահները պետք է անեն։ Հնչեցրեցին զանգերը, իրենք քաղաքական առումով եկեղեցին իր զանգերը հնչեցրեց, Երևանի փողոցները հեղեղվելու է։ Եվ Փաշինյանը այլընտրանքը ո՞րն է, կամ ինքը, ինչպես ասում են, այդ ժողովրդի դատին է հասնվելու տխուր հետևանքներով, կամ իսկապես փորձ անելու Ռուսաստանի հետ կապվել, կարող է չպատասխանեն, ես չեմ բացառում, բայց երեք նախագահները այնուամենայնիվ հնարություն ունեն իրենց միջոցով կարող է այդ կապը եւ արագ ստորագրի։ Սա այո, հնարավոր է մյուսկես 6-7 օրվա ընթացքում սա անել, բայց նախագահները պետք է անեն։ Պարոն Ապետյան, դուք լավատեսական, այսպես ասած, կարծիք, չէ, նկատի ունեմ Արցախի հետ կապված Սամվել Շահրամանյանի, սակայն մենք տեսանք վերջին օրերին Վրաստանի կողմից, Ուկրաինայի կողմից, հա, հայտարություններն ու Բրիտանիայի կողմից, որ չեն ճանաչում ընտրության արդյունքները, եւ նաեւ այն, որ ԱԿՆ-ը Ասկերան Ստեփանակերտ ճանապարհով կարող է բեռներ անցնել ռուսական, սա էլ ինչ-որ վրդովմունքի ալիք բարձրացրեց, արդյոք այնուհանդերձ Արցախին կհաջողվի մնալ պինդ կայուն եւ այնտեղ եւս ինչ որ խմորումներ չեն առաջանա։ Ինչ էլ առաջանան, ես կարծում մի քանի տասնակ մարդ են, ես ձեր հարցի ենթատեքստ ինձ համար պարզ է, ասենք հիմա ռուսական բեռ մտնում Ադրբեջանով Արցախ, ասենք մարդիկ ասում են չենք ընդունելու, ասում ենք ինչու, ասում են որտեղ Ադրբեջանով է գալիս, ասում են բայց երբ որ Հայաստանից է գնում Ադրբեջան, Արցախ, էլի Ադրբեջանով չի գնում, ասում են, չէ, ոնց ասում են, անցակետը այդ միջանցքում է ադրբեջանական։ Այսինքն գնում է Հայաստան, Ադրբեջան, Արցախ, հայկական բեռ, հայկական մեքենա, ճիշտ է, բայց Ադրբեջանով չի, որում ստուգվում է։ Հիմա նույն ձևով Ռուսաստան, Ադրբեջան ստուգվում է, մտնում է Ադրբեջան, Արցախ, ի՞նչն է տարբերությունը, ասում են, էլ ավտոմոբիլային, չէ, ճամաքային ուղղաթիռները, որ գնում են, բերը չէ տանում, հիվանդ են տանում են, բերում են, Ադրբեջանի օդային տարածքով են, չէ գնում, այսինքն օրինակ Հայաստան նորից օդային տարածքով, Ադրբեջան, Արցախ, ո՞րն է տարբերությունը, ասում են ինտեգրացիա, ասում այո, ինտեգրացիայի վտանգ, եթե Աղդամից Ադրբեջանը կամ բեռներ մտնեին եւ իրենց մասնագետները, այսինքն մի փոքր նաեւ ուռճացված է այդ ԱԿՆ-ի ուղղությամբ անցակետի շուրջ աղմուկը, որ վայ հանկարծ ոչ իման չի։ Իդեպ ես այս երկու օրը բավականաչափ եւ զանգեր եւ այս նորագույն տեխնոլոգիաները սոցիալական ցանցերի օգտագործումը շատ են գրում, նաեւ ես արդից ես օգտվում եմ, ասում եմ, որ նորից եմ բացատրում, շատ պարզ է, եթե դուք Հայաստանից Արցախ Ադրբեջանով եք անցնում, իսկ այդպես է իրենց անցակետորի վրա, բայց հայկական բեռ գալիս, նույն տրամաբանությամբ Ռուսաստանից բեռ գալիս, այո, պետք է մտնի Արցախ, ինչու, որտեղ Արցախում վիճակը ծանր է, առաջին անհրաժեշտության մի շարք եւ սնունդի դեօրակի պարագաների կարիք կա, դա պետք է մտնի, այստեղ երկրորդ կարծիք չկա։ Հիմա ես հաջորդ հարցն եմ, հա, նաեւ այսպես հեռավար մեզ լսողներին ասում, եթե Ադրբեջանը կողմ էր, երեք կողմ էր, այսօր էլ կողմ չէ, ասում եմ, մեր թշնամին այս առաջարկին դեմ է, հիմա դա մեզ հուշում է ինչ-որ բան, որ առաջարկը մեր շահերի սպասարկման համատեքստում էր, ոչ թե Ադրբեջան, դրա համար երեք, ինչպես ասում են, թատրոնի առաջին արարը խաղաց, այսպես քարոշչական, որ այո կողմ է, որ ռուսական բեռը մտնի Աղդամով, հաջորդ օրը Բերձորն է բացում, էլի, բայց ոչ որպես միջանցք, որպես ճանապարհ, այսինքն Ադրբեջանը երկու ծառայություն ընդդեմ աշխատելու է, անձնագրային ու մաքսային։ Հիմա Ադրբեջանը ասել է, չէ, մեկը մեկ հետ կապ չունի, ես միայն ռուսականը կթողեմ, Բերձորը չեմ բացի, բայց նույն չեմ ասում, շրջափակված ամրոցի հաց ու ջուրը չէ պետք այսպես, ասենք Ռուսաստան ասել է, լավ, խնդիր չէ, ես դառել եմ համոզել, ասենք Արցախ, կարծում Արցախի իշխանությունները քանի որ պրագմատիկ են, ինքը ասում լավ, խնդիր չէ, առաջ, ասենք թող Ռուսաստանից միշտ բեռներ կա, ինչ եղել որ Հայաստանից են գնում Բերձորով, բայց Ադրբեջանով են չէ մտնում հասնում, հիմա թող Ռուսաստանից կա, ինչ եղել,
Այնպես ինչպես ինձ զանգարողներին գրողներին տեղական հիստերիանում ջրաղացիները ջուր լցնում բանը ասեն այո այստեղ իշխանությունները լցվել են չէ ասենք Ռուսաստանի դեմ ամեն վատբանը անելը մեղավոր կարկելը ասենք աբսուրդի հասնող այդ նախքին պորնոաստը վիբրատորներով քնող զարթնող մարմնավաճառ պատկերացնու՞մ եք ինչ որակումներ է եւ այդ անձ այսօր մեր ազգային ժողովի նախագահի պարտականությունն է կատարում Ալեն Սիմոնյանը ասում է ու չի իջնում Մարիա Զախարովայի մակարդակը հա դիրա մակարդակը բաներն են պորնիկներն են եղել մարմնավաճառներն են եղել տրանսվեստիտներն են տրանսգենդերներն են եղել այն քարտուղարինները որը ըստ իրա սեղանի վրա են աշխատել 15 րոպե հետո սեղանի տակ են աշխատել հետո սեղանի տակից բարձրացել են սեղանի վրա ժամանակ ինքը երևի այդ փորձառությունը գիտի այդ քարտուղարուի ո՞րն է Շեֆի մոտ քարտուղարուին ըստ իր այդի վատ բան է փորձել դառնալ Մարիա Զախարովային վիրավորել ես ասում իր անկալումները քարտուղարին գործավարն է առանց գործավարի ցանկացած փոքր կամ մեծ հիմնակ միանգամից քանդվում է նյարդերն են գործավարությունը նյարդերն են դինք այդ բաները չգիտի իրա որ ասել են քարտուղարին կպատկացած սեղանի տակ 15 րոպե հետո սեղանի վրա 15 րոպե ես է իր քարտուղարին հիմա ես ասացած ինչա որ այդ անձը ասենք բանի հետ կապված Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու հետ կապված, ասում է Ռուսաստանն է ճանաչել։ Այդ բանն այդ տղամարդկային որակները չկա, ասես այդ տղա։ Ստի Լավրովն ասաց մի քիչ։ Դե ասաց էլի։ Կորեկտ, տարբերակով։ Հա, ես ասում եմ մեր տարբերով։ Ստի դու գնում ես Պրագայում պայմանավորվում ես, ընդ որ լավը ինձ համար հետաքրքիր։ Գրավը փաստորեն պայմանավորվածություն ա եղել։ Ալմատի երջակագրի վրա տարածքային ամբողջականության ճանչում գրավոր է եղել։ Իսկ ինչ է մեզ ասում են որ Պրագայում բանավոր է, չէ՞ ամեն ինչ ուղը։ Պրզոնեի շուտ գրավոր փաստաթուղթ կա։ Ես չգիտեմ այդ կետերի ինչը։ Կետերի ինչի շուտ քննարկումը գիտեմ, բայց որ դա ինչ որ գրավոր արձանագրվել է, սրա մասին չգիտեմ։ Հիմա սա ճագնեց ու տասում, չէ՞։ Հոկտեմբերի 6-ին սրանք ճանաչել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Արցախի մեջ, ասում Ռուսաստանը ճանաչել։ Եբա սեղանի տակ ու վրա քարտուղարու աշխատացի բանը ստի ու մտքի թռիչք էս դինել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։